Գյուտարարի բոլոր ճանապարհները մտավոր սեփականության գործակալություն են բերում։ Կիսանորոք այս սենյակում հանձնաժողովը քննում է հայտերն ու որոշակի ժամանակահատվածում որոշում կայացնում։ Հայտնագործությունը գյուտ է, թե ոչ։ Ազնիվ Մխիթարյան ազնվորեն խոստովանում է. սիրած գյուտը կարտոֆիլի թթվի պատրաստման եղանակն է։ Մեր հանրապետությունում ինքը նորություն էր, իր արտաքին տեսքով ավելի գայթակղիչ կլինի հաճախորդների համար, որ ինքը ստացել է ներկայումս արտոնագիր։ Նարինե Մելոյան նախընտրած գյուտը ճառագայթային հիվանդությունների բուժումն է ուռուցքային հիվանդությունների ժամանակ։ Բաժնի ղեկավարի սիրելի գյուտը հանգամանքների բերումով ճաղատության դեմ է։ Ճաղատությունը, ինչպես տեսնում եք, Հայաստանը շատ տարածված է եւ հեղինակների ասելով դա բավականին արդյունավետ գործում է եւ դուք անձամբ Ես էլ եմ օգտվել, բայց ոչ երկար ժամանակ դա համար չի զգացվում։ Հայ գյուտարարների մտքի թռիչքը սովորաբար գնահատվում ու արժևորվում է միայն Հայաստանում։ Ծիծաղը հուշում է, առաջիկայում միջազգային հարթակ դուրս գալու հավանականությունը զուր հույսեր շարքից է։ Ավետես մի ծիծաղա հուշի։ 5-6 Ուլիխանյան Ղուկասը գյուտ արեց, ճաղատների մոտ հույս արթնացավ, շուտով կարող են մազեր ունենալ։ Դա նախադեպը չունեցող բան է եւ դա գրանցելը որոշակի պրոցեդուրայի ենթադրում։ Տարիներ առաջ Գառնիի սարերում մեր պապերը ամուր մազեր ունենալու համար օգտագործել են այն նույն բույսերը, որոնք հիմա իր գյուտում օգտագործում է Ուլիխանյանը։ Ինչպես մեր պապերը, այնպես էլ գյուտարարը մազ աճեցնելու համար պապերի խորհրդով գիտի ինչն է կարևորը։ Տեստոստերոնը այդ ֆերմենտի ազդեցությամբ վերածվում է դեհիդրոտեստոստերոնի, ինչն էլ փչացնում է այդ մազարմատի սոխուկը։ Գյուտարարը հատուկ ուշադրություն է դարձնում, որ գրասենյակում անմազ աշխատակից չլինի, բայց բացթողումներ կան։ Սկսել եմ օգտագործել եւ նախնական արդյունքները նկատելի են։ Մի ֆազի վրա մի խումբ բնակարանա, մի ֆազի վրա մի խումբ, մի ֆազի վրա մի խումբ։ Ֆազերը գցած մարդկանց խորհուրդ է տրվում գիտահետազոտական այս սենյակից հեռու մնալ, որտեղ ամենօրյա լուրջ աշխատանքներ են ընթանում։ Հովիկ Գիշյանը 35-ամյա դոցենտը մտահոգվելով աշխարհում բնական պաշարների նվազմամբ մտահոգվեց, բայց ճիշտ օգտագործեց պահը։ Արևային ջերմային կոլեկտոր հնարեց։ Եթե դույլը դնում ես արևի տակ, դույլ չեք կարող ամբողջ ֆերմային բավարար։ Սա մի գիտություն է, որ ընդհանուր սպասարկվում եւ տաք ջրով ապահովում է բավականին մեծ տնտեսություն։ Սա հիանալի ձեռքբերում համարվեց։ Կոլեկտորի միջոցով արևից կարելի է էլեկտրաէներգիա ստանալ ավելի արդյունավետ ճանապարհով։ Գյուտը պատրաստ է, բայց սարքը ստեղծելու համար գումար չկա։ Արդյունքում գյուտարարը Մխիթարանքի իր աղբյուրն է գտել։ Բոլոր ժամանակներում էլ գիտնականները միշտ քաջալերվել եւ խրախուսվել են իրենց տված բարոյական եւ հոգեվոր արդյունքներով։ Մենք էլ շարունակում ենք այդպես ապրել։ Տարիներն ասում են, որ տանջվում եմ այդ առաջայացքի պատճառով։ Արսեն Հակոբյանի գիտական նոր բացահայտմանը կարող էր խանգարել միայն տիկնոջ հրապուրող հայացքը 20 տարի առաջ։ Անցան տարիներ, երկու գիտնականներն ամուսնացան, երեխաներից բացի 20 տարի հետո լույս աշխարհ եկավ սիրո հաջորդ պտուղը՝ արևային էներգետիկ սարքը։ Ստացվում է էլեկտրական հոսանք, մյուս կողմից ծովի ջուրը լցվում է պանելների ներքևի մասում, աղազրկվում է էլի ջերմային էներգիայով ստացվում է խմելու ջուր ու երրորդ process-ը ստացվում է տաք ջուր կենցաղային կարիքները բավարարելու համար։ Մեկ հարվածով 3 գյուտ։ Սարքը ծովի աղի ջուրը մաքրում է, տաքացնում եւ վերածում խմելու ջրի։ Սա իրանից ներկայացնում է, այսպես ասած, ճամպրուկային տարբերակը արևային էներգետիկ սարքի, որը հնարավորություն է տալիս լցնելով ծովի ջուրը ու տեղադրելով արևային պանելները նույն սարքի մեջ ստանալ եւ էլեկտրական հոսանք եւ խմելու ջուր եւ կենցաղային ջուր։ Ինչպես Արսենը, այնպես էլ մյուս գիտնականները դժգոհություններ չունեն։ Փողը քիչ է, բայց ինչպես ասում են, ըմբռնումով են մոտենում եւ դրա բացատրությունն ունեն։ Հնարավոր չէ պահանջել երկրից ավելի շատ բան, քան տալիս է։ Գյուղատնտեսության բնագավառում մի կարիքտահարություն լինում, մի ամբողջ խնդրեմ է առաջանում։ Պետությունը որը ֆինանսավորի խեղճ գյուղացուն, թե գիտնականի, որը ապագայի համար ստեղծում է որևէ սարք։ Քնած թե արթուն նրանց միտքը մի ուղղությամբ է աշխատում, նոր բան ստեղծել, զարմացնելու եւ աշխարհին օգտակար լինելու համար։ Գյուտի համար ստանում են 0 դրամ, գյուտից ստացածը պարտության համար գինն անսահման է։ Արտակ Վարդանյան, Նորայր Շարբաթյան, ժամլրատվական։